Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության պատգամավոր Կարեն Հովանիսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ ենք շնորհակալ, շնորհակալություն։ Պարոն Հովանիսյան, դուք այն պատգամավորների թվին եք դասվում, ով պատերազմի առաջին իսկ օրերից մեր զինվորների հետ հավասար պայքարում էիք թուրք ոսոխի դեմ։ Նաև Պաշտպանության հանձնաժողովի անդամ եք, մշտական հանձնաժողովի անդամ եք։ Պարոն Հովանիսյան, հետաքրքիր է, որպես արցախցի, որպես Արցախի ազգային ժողովի պատգամավոր, 6 ամիս անց վերլուծելով իրողությունները, ի վերջո ո՞րն էր այս պարտության հիմնական այսպես պատճառը։ Իլոնա ջան, պարտության պատճառները բազմաթիվ են։ Ամենագլխավորը։ Ամենագլխավորը միանշանակ մեր զինված ուժերի գլխավոր գերագույն հրամանատարի եւ գլխավոր շտաբի վրա է պատասխանատվությունը։ Իրենք շատ ավելի լավ գիտեն, թե որտեղ են իրենք թերացել, որտեղ են սխալ թույլ տվել, ինչ հանգամանքներում են նահանջել, ինչ հանգամանքներում են բաստողումներ ունեցել։ Գլխավոր պատճառը պետք է փնտրել գլխավոր շտաբում, գլխավոր գերագույն հրամանատարի աշխատասենյակում եւ այդ ամբողջ հարցերի պատասխանը հասարակությունը կստանա իմ խորին համոզմամբ միայն ու միայն տրիբունալի ժամանակ, երբ յուրաքանչյուրը իր արածի, իր անգործության կամ սխալ գործողությունների համար ստիպված կլինի տրիբունալում, դատարանում հարցերին պատասխանել։ Եվ այդ ժամանակ ինձ թվում է, որ մենք հասարակությունը, ժողովուրդը հստակ կիմանա, թե ովքեր էին այն մեղավորները, ինչ հանգամանքների համադրության արդյունքում է, որ մենք այսօր ունենք այս կապիտուլացիան։ Պարոն Հովանիսյան, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, առադառնալով պարտության պատճառներին, պարբերաբար նշում է, թե որտեղ էին նրանք, ովքեր որ այսօր խոսում են պարտության մասին, ովքեր որ խոսում են, որ մենք դավաճանել ենք հայ զինվորին, ի վերջո որտեղ էին։ Լոնա ջան, պատերազմի առաջին օրերին նախ ես առաջնակցում շատ քիչ եմ եղել։ Ես եղել եմ Հայգեհովիտ, իմացողները գիտեն որտեղ Հայգեհովիտը, Գենշտաբը գիտի որտեղ Հայգեհովիտը, եղել եմ Թովմասարի շրջակայքում, Կարապետավանում։ Առաջ օրերին, երբ մենք Արցախի նախագահ եւ ազգային ժողովի պատգամավորներով առավոտյան միշտ հանդիպում ենք, քննարկումներ էինք անցկացնում տվյալ պահին տիրող իրավիճակի մասին, ես մեկ քանի անգամ հարցրել եմ նախագահին, թե ինչ վիճակ է հարավային ուղղությամբ, ինչ խնդիրներ կան ինչ-որ պաշտպանականը, եւ պատասխանը եղել է, որ բավարար չեն այն հանգամանքները, այն կապի ուղիները, այն իրավիճակը, որպեսզի մենք կարողանանք հարավային ուղղության վերաբերյալ վստահ ասել, որ ամեն ինչ նորմալ է։ Որից հետո հոկտեմբերի 4-ին ես դուրս եմ եկել ազգային ժողովից եւ իջել եմ Հայգեհովիտ գյուղ եւ մնացած ամբողջ ժամանակ գտնվել եմ Հայգեհովիտ գյուղում, մինչեւ նահանջելով, դուրս գալով այդ տարածներից մեր Քաշաթաղի շրջանի հարավային թևը թողել ենք, որից հետո կազմակերպել է պաշտպանական գից Բերձորից ներքև, ինչը ադրբեջանցիները չեն կարողացել հաղթահարել։ Իմ համար շատ ցավոտ թեմա է, որովհետև այդ ամբողջ Երուսաղեմի մեջ, այդ ամբողջ մղձավանջի միջով ես անցել եմ, էլ տեսել եմ։ Տեսել եմ մեր զինվորների ազնազոհությունը, տեսել եմ մի խոսքով կազմակերված անկազմակերպվածություն։ Պարոն Հովանիսյան, Արայիկ Հարությունյանը նշում է նաև, որ շատ բարձրաստիճան զինվորականներ այդ օրերին լքել են հրամատը։ Դուք նման տեսարանների ականատես եղել եք։ Հարավային ուղությամբ նման տեսարանների բարձրաստիճան սպահական կազմի մասին խոսքը չեմ տեսել, բոլորը գտնվել են իրենց մարտական դիրքերում։ Իսկ Արայիկը ում ի նկատի ունի, ովքեր են լքել իրենց հրամատը, երևի թե այդ հարցը իրեն ուղեկ, թող ինքը անունները տա։ Արայիկ Հարությունյանի դերակատարումը այս պարտության մեջ որքան է։ Իլոնա ջան, պետք է համադրել
դիլետանտությունը, պատասխանատվությունը, իրավիճակի սթափ գնահատումը, այդ ամբողջի համադրության արդյունքում պետք է հստակ կարողանանք մարդու առարկներին գնահատական տանքա զգացմունքային հայտարարություններ չեմ ուզում անել, վերջի վերջո երկրի նախագահն ունես ակտիվ մասնակցություն ունեցել, միգուցե հնարավորություն չունեցել, միգուցե գիտելիքները եւ կազմակերպչական ընդունակությունները բավարար չեն եղել, որպեսզի կարողանա իրավիճակը թեքի։ Հետևաբար կրկին անգամ կրկնեմ, որ միայն ու միայն ռազմական տրիբունալը այս ամբողջ հարցերին պատասխան կտա։ Օվալակել խրամատը, բոլորը, ես միանշանակ յուրաքանչյուրը ունի իր մեղքի որոշակի չափը։ Պարոն Հովանեսյան, դուք ինքներդ նշեցիք, որ Արայիկ Հարությունյանի հետ խոսելիս վերջինս նշել է, որ ունենք բավականի խնդիրներ հենց հարավային թևի վրա, եւ նաեւ ինքն է իր ելույթներում նշում, որ պարբերաբար ինքը ահազանգել է, որ ունենք խնդիրներ, ուժերի մոբիլիզացիա է պետք, այսինքն նստայության խնդիրները բարձրաձայնել է։ Իհարկե, խնդիր, ես հարց տվել եմ, ինքը հարցից պատասխանել է, որ հարավային թևի ուղղությամբ կապը չեն կարողանում վերականգնել, ինչից հետո իմ համար որոշակի մտահոգություններ են առաջացել, եւ ես մեկնել եմ Այգի Հովիտ գյուղ, հարավային թև, եւ Այգի Հովիտ գյուղից եւ դեպի Թոմասարի շրջակայքը, դեպի Արաքսի Հովիտ, ականատեսն եմ եղել այն բոլոր մարտական գործողություններին, կազմակերպչական աշխատանքին, ինչի արդյունքում ունեցանք Ջրակնի ուղղությամբ ճակատի ճեղքում, որը հետագայում հնարավոր չեղավ փակել, հնարավորություն ընձեռնվեց թշնամուն մտնել դեպի Հադրութի շրջան, ինչից հետո խնդիրները օր-օրի ավելի բարդացան։ Պարոն Հովանեսյան, եթե ունենայինք պետական ամետ մտածող իշխանություն, կունենայինք այս պատկերը այսօր։ Նյունա ջան, իմ համոզմամբ նորից կրկնեմ, եղել է կազմակերպված անկազմակերպվածություն։ Բազմաթիվ անգամ բարձրաստիճան սպաները, իմ ընկերները, զինվորականները այդ հարցը տվել են, ասել են, երբ դուք զորավարժություններին մասնակցել եք, նման իրավիճակ երբևից է մոդելավորել եք, որ մենք կարող ենք ունենանք այս կարգի խնդիրներ, եւ ունենք մենք պատրաստի դեղամոտոմս, որպեսզի հագազդեցությունը կարողանայինք կիրառել, բայց զինվորական գործը, գիտեք ինչ, իրադարձությունները այնքան արագ զարգացան, ուղղակի հետո չկարողացան դեմը փակել։ Իսկ ինչի թողեցին, որպեսզի իրադարձությունները այս արագությամբ զարգանան, այ մեղքը տեղեր։ Բոլ օրներս ձեզ, պարոն Հովանեսյան, հայտնի, որ մենք նման այսպես գործողությունների արդյունքում գնալու ենք պարտության։ Բոլ օրս ձեզ պետք է պատերազմը դադարեցվեր, եթե ունենայինք խելամիտ իշխանություն եւ չունենայինք, ինչպես դուք նշեցիք, կազմակերպված անկազմակերպված։ Ինձ թվում է, առաջի շաբաթից հետո պետք է ամեն ինչ անել եւ Հայաստանի բարձրագույն ռեգավարությունը եւ Արցախի բարձրագույն ռեգավարությունը, որպեսզի պատերազմը չշարունակվեր։ Դրա տվական միջոցներով շրջանառվում է, որ Գենշտաբի պետը զգուշացրել է, ասել է, որ չեն կարողանալու, հետո տեղի ունեցել արտախորհրդարանական և խորհրդարանական ուժերի հանդիպում Հայաստանի վարչապետի հետ, փակ հանդիպում, որի ժամանակ էլ ինչ-որ հարցեր են բարձրացանվել, դա եղել է հոկտեմբերի 19-ը, իմ խորին համոզմամբ առաջի շաբաթը, երբ տեսանք, որ հնարավոր չի ուժերի անհամատեղելի, հա, եւ մենք պատրաստ չենք, եւ այդ տեխնոլոգական այդ զենքը, բայրակթարը մեր ունեցած հնարավորությունները գերազանցում էր, ուղղակի պետք է գնայինք այլ ճանապարհով։ Բայց այն կազմակերպված անկազմակերպվածությունը, որ ես տեսա, հասկացա, որ ինչ-որ մի բան այլ էս ինչ։ Պարոն Հովանեսյան, տեսեք, պատերազմից հետո բոլորը սկսեցին բարձրաձայնել, որ պատերազմը պետք է շատ արագ կանգնացնել, բայց մինչ այդ պատերազմի ընթացքում 44 օր շարունակ թե Արցախից, թե Հայաստանի Հանրապետությունից նկատի ունեմ պետական մակարդակով հասարակությանը հրամցվում էր, որ միջև անգամ նոյեմբերի 9-ը, որ մենք հաղթում ենք։ Ինչու ժամանակին չէր բարձրաձայնվում այդ խնդիրը։ Ինչու էր հասարակությանը երբ առաջի հասկացա, երբ առաջի պատերազմի առաջ օրերն էին, հոկտեմբերի, սեպտեմբերի 27, 28, 29, 30, որվա ընթացքում մեկ երկու անգամ այցելում էի տեղեկատվական այն կառույցը Ստեփանակերտում, որտեղից
համապատասխան ինֆորմացիաներ, հա, տրվում հասարակությանը։ Այնտեղ ես տեսել եմ, երևի թե դուք էլ եք մեկ երկու անգամ այնտեղ եղել, հա, անհասկանալի խառնաշփոթ, ոչ պրոֆեսիոնալների սենց մի խումբ, ովքեր չգիտեին իրենց պարտականությունները, չգիտեին ինչ պիտի անեն, որը որից հետո պիտի սկսեն։ Այդ մասին ես բարձրաձայնել եմ ազգային ժողովի նախագահի մոտ, փոխնախագահի մոտ, իմ պատգամավոր գործընկերների մոտ, եւ նույնիսկ առաջարկել եմ Սենուր Հասրացյանին ուղղակի արագ բերել այդտեղ, եւ իմ համար շատ հետաքրքիր է, որ այնտեղ տեսա, հետո իմացա, որ ֆեյքերի պոակ, հա, դենս մի բան կա, հովիկ, հա, հա, որ ֆեյքերի պոակի ներկայացուցիչներ գտնվում են տեղեկատվական այդ խմբի մեջ, Դանիել Յոնիսյանը, հա, չէ, Դանիել Յոնիսյանին ես չեմ տեսել, հա, անկախ ամեն ինչից ես զգացում եմ կային որևէ բան չեմ արտահայտում, եւ իմ համար իրականությունը ինչ կա, ես Դանիել Յոնիսյանին անձամբ չեմ տեսել, տեսել եմ շատերին, տեսել եմ Անդրանիկ Քոչարյանին, Սուրեն Պապիկյանին, Արարատ Միրզոյանին։ Որտեղ եք տեսել Խրամատում, առաջնագծում, թե ես տեսել եմ վերջին անգամ հոկտեմբերի 3-ներ, երեկոյան ժամը 9-ներ, այդ ժամանակ եմ տեսել, հոգնազեկել էի ազգային ժողով քաղաքում, քաղաքում, որից հետո հոկտեմբերի 4-ից ես դուրս եմ եկել։ Պարոն Հովանեսյան, իսկ իշխանական падգամավորներին, ջոկատներին հանդիպել եք պատերազմի ընթացքում, նկատի ունեմ կոնկրետ առաջնագծում կամ առաջնագծից մի փոքր հեռու, բայց պատերազմական գործողություններին ընդգրկված։ Այո, չէ, Հայաստանի Հանրապետության իշխան։ Տեսել եմ Սասուն Միքայելյանին։ Սասուն Միքայելյանին ինձ եղել Այգեհովիտում, նույնպես տեսել եմ Թովմաս Հարի տարածքում, ուղղակի ինքը իր խնդիրներներ իրականացնում, իր երկրապահի հետ իր աշխատանքներ կազմակերպում, ես էլ իմ համագյուղացիների հետ։ Պարոն Հովանեսյան, անդրադառնանք նաև Շուշին, Շուշիի առեղծվածը շարունակում է մնալ հասարակության համար փակ, մենք տեսնում ենք, որ բարձրաստիճան զինվորականներ, նախկին եւ ներկա, պաշտոնաթող եւ գործող շարունակում են պնդել այդ ժամանակ գործող նկատի ունեմ, որ Շուշին հասնելը շատ դժվար է, Շուշիի մատույցներ հասնելը շատ դժվար է եւ անհնար էր, եթե մենք նրանց համար այսպես միջանցք չապահովեինք, նրանք հասնեին Շուշի։ Հետաքրքիր է նաև ձեր տեսակետը, ի վերջո Շուշին հանձնվեց, թե Շուշին գրավվեց։ Վերջնարդյունքում Շուշին գրավվեց մեր հանձնելու պատճառով, հնարավոր է Շուշին չհանձնել, իհարկե հնարավոր էր, ինչպես եղանակները տարբեր էին։ Նախ պետք էր թույլ չտալ, որպեսզի մեկ շաբաթ անց երբ հասկացանք, որ զորությունները տարբեր են, ուղղակի պետք է պատերազմը կանգնեցնել, եւ դրա մասին խոսել են եւ հայաստանյան անդիմադիր դաշտի ներկայացուցիչները, եւ դրա մասին իր խոսքում ասել է Ռուսաստան Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Իհարկե հնարավոր է Շուշին չհանձնել, հնարավոր է Արաքել գյուղի շրջակայքում կանգնեցնել, հնարավոր է Ֆիզուլիի շրջակայքում կանգնեցնել, հնարավոր է Սղնախի մոտ կանգնեցնել, հնարավոր է Քարինտակում մոբիլիզացիա ունենայինք, պարոն Հովանեսյան, եթե այդ կազմակերպված անկազմակերպվածությունը չլիներ, որբիզի բանակը աշխատեր, որբիզի պահեստազորը մոբը, հա, հասկանալ ինչ անում, ով է ղեկավարում։ Իմ աչքի առաջ է եղել, իր պահեստազորին բերել են Թովմաս Հարի այդ Կարապետավանի ուղությամբ, գիշերը բերել, բաց են թողել առավոտյան, ընկել են ռմբակոծության տակ, մեկ երկու օր հետո իրենք ինքնագլուխ թողել, հետ են գնացել, հետ են քաշվել, փախել են, չմանալով տարածքը, չմանալով ռելևը, մի մասը երևի այդ անկազմակերպվածության արդյունքն էր, որ մենք ունեցանք այս ամբողջը։ Իսկ դրա պատասխանատուն միայն ու միայն գործող հրամանատարությունն է, գործող իշխանությունն է, անկախ իրենց մարդկային որակներից, իհարկե կարող է շատ լավն են որպես հա մարդ, անհատ, որևէ խնդիր չկա անձնական դաշտի մասին չեն խոսում, խոսում ենք պետության ղեկավարման, կառավարման մասին, իրենք իրենց արդյունքում չեն գտնվել, իրենց անգործության կամ սխալ գործողությունների արդյունքում է, որ այսօր մենք ունենք այս հայտարար կապիտուլյացիան եւ այս ամբողջ խնդիրները, որ հիմա եւ որ ամենակարևորն է, բազմաթիվ զոհեր, հազարավոր զոհեր, դա ուղղակի ողբերգություն է։ Երեք իմ բարեկամի, հա,
այցելել էինք Շիրիմին եւ նման բարեկամներ շատ-շատեր ունեն եւ այն ծնողական ողբը ուղղակի մարդում հոգեկան խանգարում էր հասցնում որովհետեւ այդ 5000 զոհը 6000 զոհը 4000 զոհը այդքան հեղված արյունը եւ այս կապիտուլյացիան եւ այսքան վիրավորը եւ այսքան արդեն հոգեկան պարտությունների մեջ հայտնված հասարակությունը սա մեծ մարտահրավեր է մեր ժողովրդին, որպեսզի կարողանանք հաղթահարենք։ Պարոն Հովանեսյան, ինչ էր անում պատերազմի օրերին Արցախի այդ ժամանակվա անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը։ Հաշվի առնելով, որ նա եւ նրա կուսակիցները, խմբակցության անդամները նշում են, որ նրան եւս չէին թողնում, որպեսզի նա ընդգրկվի այդ ռազմական գործողություններին եւ ըստ էության ինչ որ ուղություններ տա։ Իրանա ջան, նորից կրկնեմ, ես հոկտեմբերի 4-ից դուրս եմ եկել Ստեփանակերտից եւ վերադարձել եմ նոեմբերի 14-ին։ Բայց տեղեկացված եք, չէ՞, ամեն դեպքում։ Որտեղ էր ձեր անվտանգության խորհրդի քարտուղարը։ Գտնվել են հրամանատարական կետում Ստեփանակերտում, ովքերով են գտնվել, ինչ են արել, ես ճիշտ ասած տեղը։ Այսինքն պատերազմի դաշտ չի գնացել։ Տեղը չեմ կարող ասել ես։ Գնացել է 5 րոպե ա գնացել, մի ամբողջ օր ա գնացել, մարդական ինչ որ մարտավարական խնդիրներ են լուծել, ռազմավարական։ Ես տեղը չեմ, ես եղել եմ Մայքեհովիտում եւ եղել եմ հարավային թևում։ Ես եղել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը, որտեղ տեղակայված է եղել, այդ շրջակայքում։ Պարոն Հովանեսյան, տեղյակ եք, ով էր ղեկավարում Շուշիի օպերացիան։ Ըստ դրամաբանության Շուշիի օպերացիան ղեկավարում է Պաշտպանության բանակի գլխավոր շտաբը։ Ինչու եմ հարցնում, որովհետև Շուշիի օպերացիան ղեկավարելու այդ գործընթացը փորձ է արվում այսպես Սեյրան Օհանյանի վրա գցել, որ նա եւս այնտեղ է եղել եւ ինքն է ղեկավարել այդ օպերացիան, թեև վերջինս նշում է, որ նա ընդհանրապես որպես խորհրդատու է եղել։ Տեսեք, Վարսաշյան զինվորականը, որը այլևս որևէ լծակ լիազորություններ չունի, իր մարտական փորձը փորձել է փոխանցել իր ընկերներին, իր ենթագաներին նախքին, իր մարտական իր հետ մարտական ուղի անցած գործընկերներին, հա, բայց ինքը լիազորություններ չունի կառավարելու զորքի։ Հիմա ես գտնվել եմ հարավային թևում, լիքը շատ ընկերներ ունեմ Բարսաշյան սպայական կազմից, բայց ես չեմ կարող իրենց փոխարեն, ուղղակի դա քրեական հոդված է նախատեսված դրա համար։ Նույնը Սեյրան Օհանյանը իր հեղինակությամբ, իր գիտելիքներով միգուցե ամեն ինչ արել է, խորուրդ է տվել եւ ոչ միայն ինքը, մեր բազմաթիվ ակնառու գեներալները, ռազմական գործիչներ փորձել են, ձգտել են, որպեսզի հասկանալով, լինելով անznվիրաբար հայրենասերներ, հասկացել են, թե ինչ հատ է ունենում։ Իրենց փորձը զինվորական գործում շատ ավելի շատ է, եթե ես եմ հասկացել, որ սա կազմակերպված անկազմակերպվածություն է, իրենք իշքան խորությամբ կընկալեն այս ամբողջը։ Դե պարոն Հովանեսյան, հանրությունն հենց այդ ասում, ինչու ժամանակին չէին բարձրաձայնում, հենց այն մարդիկ, ովքեր թեկուս կողքից էին, որ որևէ բան չէին կարողանել, գոնե բարձրաձայնել կարող էին, չէ՞։ Լինում հասարակության մեջ եւ Արցախում եւ հիմա նաեւ մի քանի օր այստեղ եմ Հայաստանում, կներեք, բայց ես իմ համար զարմանալով ջան անտարբերություն եմ տեսնում երկրի ճակատագրի նկատմամբ։ Այսքան ցավի մեջ, այո, կամ ցավ հետ պատերազմյան շոկի մեջ են, դեռ այդ ողբերգությունը չեն կարողացել ամբողջությամբ հավամ, ասեմ, որ բիզի հասկանան, թե ինչի առաջ են կանգնել, որ միգուցե արդեն pedagogical-ը կորցնելու իսկապես դրա առաջ չեն կանգնած։ Ես հասարակության շատ ներգրավիչների մոտ տեսնում եմ անհույս հայացք եւ ցանկություն երկիրը թողնել հեռանալու, որովհետեւ ապագան շատ մշուշոտ է, պարոն Հովանեսյան։ Այո, իսկ որպեսզի ապագան լուսավորվի, պետք է ժողովրդի հետ ազնիվ գտնվել, պետք է չվախենալ, նորից եմ ասում, տրիբունալից եւ Արցախի նախագահ եւ Հայաստանի Հանրապետության Վարսաշյան ղեկավարությունը, եթե այդքան ազնիվ են, ինչ ունեմ վախենալ, թող կանգնեն։ Դե Նիկոլ Փաշինյանը ասաց, պատրաստ եմ կանգնել ժողովրդի ցանկացած դատաստանի առաջ։ Էմոցիաների հետ հասարակության խաղալ, դա տեխնոլոգիա է։ Դա քաղաքական գործի տեխնոլոգիա է, դա հիբրիդային տեխնոլոգիաներն են, ոչ չոր
Սևով սպիտակի վրա դատարանի առաջ, բարձագույն զինվորական դատարանի, տրիբունալի առաջ հարցը տալիս են, հարցին պատասխանում են, փաստերը դնում են սեղանին։ Երբ պարզվի կոնկրետ կոչչի, կոնկրետ զինվորականի, կոնկրետ քաղաքական կուսակցության, հա չգիտեմ, մեղավորության աստիճանը, բարի լինեն պատասխան տան։ Որովհետև երկիրը ոչ Կարենինն է, ոչ Նիկոլինն է, ոչ Արայիկինն է, այս երկիրը բոլորին սա մեր հայրենիքն է։ Դուք պատկերացրեք, Իլյոնա, 22 տարի ես իմ կյանքի լավագույն տարիներ անցկացրել եմ Քաշաթաղի շրջանում։ Քաշաթաղի շրջանը դա մեր ազատագրված հայրենիքի մի փոքրիկ մասն է, որ ուղղակի լցված էր հայկական մշակութային ժառանգության նմուշներով, ծիծեռնավանք, Քրոնքի վանք, Կճա վանք, Մկնատամի խաչ, որը հիմա Ալիևը ճանասիրաբար փորձում են ներկայացնել որպես ուդիական համայնքի, չգիտեմ, մշակութային ժառանգություն։ Քաշաթաղի շրջանում մարդիկ զրոյից կառուցել են երկիր, հավատացել են իրենց տունն է, իրենց տեղն է, և հիմա հայրենիքի մի մասը չկա, պոկված տարված է։ Այդ հայրենասերների, այդ նվիրալների, ոչ միայն քաշաթաղցիների մասին եմ ասում, նաև շամյանցների քարվաճարի մասով եմ ասում, և առհասարակ շուշեցիների, սյունեցիների, շիրակցիների, սա մեր հայրենիքի մի մասն է, օգել տարել են, օգել տարել են ինչի արդյունքում, որովհետև վախկոտ ենք, որովհետև չեն կարողացել կազմակերպվել, որովհետև մեզ դավաճանել են, 21 թվականին հայտնի կարծիք պայմանագրի արդյունքում ունեցանք են, ինչ հիմա այս պահին փորձում են մեզ պատատել մեր վզի։ Բայց այն ժամանակ կար, կային հերոսներ, ովքեր կարողացան Սյունիք պահել, ՆԺԴՀ-ի հերոսներն էին, Անդրանիկը և Դավիթ Բեկ-Փիլիմովը, Սարդար Ապանդեն հաղթել, Սյունիք ենք պահել, Լեռնա Հայաստան ենք հռչակել և կարողացել ենք Կարսի պայմանագրով գոնե թե ամրագրենք, որ Սյունիքը դա մերն է։ Հիմա այս պատերազմ, մինչև այս պատերազմը, տեղի ունեցող հասարակության բաժանումը, պառակտումը, ոչնչացումը, պախարակումը, ֆեյքային պատերազմի հրահրումը, մարդկանց ինքնասիրության, անձնական կյանքի մեջ մտնել, վարկաբեկել, ստեղծել մի միջավայր, որի արդյունքում համախմբված գնալ հաղթանակի այս պատերազմում, չեմ կարծում, թե հնարավոր էր։ Մեր հասարակությունը, մեր ժողովուրդը խիստ պարակտված էր, մեր զինվորական ղեկավարության հնարավորությունները խիստ սահմանափակված էին, թե ում հրամաններով, ինչ պահանջներով, նորից եմ կրկնում, միայն տրիբունալի ընթացքում, առանց զգացմունքների, առանց որևէ մեկին փախարակելու կամ պիտակավորելու, դու դավաճան ես, դու հերոս ես, ով դավաճան է, ով հերոս է, եկեք թող դատարան որոշի։ Պարոն Հովանեսյան, ադրբեջանցիները շարունակում են պղծել հայկական մշակույթը, հայկական պատմական կոթողները, արդեն անցել են սեփականության ոչնչացման, մենք տեսնում ենք համացանցում կադրեր, թե ինչպես են ոչնչացնում շուշեցիների սեփականությունը, սա ինչի մասին է խոսում, արդյոք ադրբեջանցիները այնքան են ոգևորվել, այնքան են ամրապնդել իրենց դիրքերը Շուշիում, որ մտածում են վերջ, այլևս հայի ոտքը այնտեղ չի լինելու։ Սա ինչի մասին է խոսում։ Ադրբեջանցիների քաղաքականության մի առելի, հա, մասը դա հայատացության քարոզն է, երևի թե մանկապարտեզից սկսած։ Եվ այն ինչ հայկական է, դա իրենց համար ուղղակի մահու չափ սպառնալիք է, որովհետև երբ դու շահարկում ես, երբ դու պնդում ես, որ սա իմն է, իմ պապերինն է, նախապապերինն է, մենք էստեղ էթնիկ, էստեղ ենք ծնվել, մեծացել, մեր գենետիկան էստեղ է ձևավորվել, իհարկե դա սպառնալիք է իրենց պետականությանը։ Իրենք տանում են իրենց քաղաքականությունը համաձայն 2010 թվականի իրենց դոկտրինի, որին հակակշիր մեր նորօրյա վայ քաղաքական գործիչները մի հատ նենց հայեցակարգ են մշակել, որ կարտում ես, զարմանում ես, թե եղբայր, դու տեսնում ես, որ քո հակառակորդ պետությունը, քո թշնամի պետությունը, չնայած հիմա
տենդենց է նկատվում, որ թշնամի չեն, պետք է հասկանանք իրար, հա, պետք է մոռանանք նախկինը։ Ադրբեջանական նախասիրություններով դոկտրինը։ Իհարկե։ Եվ մեր դոկտրինը ռազմական նայում ես, հայեցակարգը մեր, եւ նայում ես ադրբեջանականը, դու հասկանում ես, որ մենք լրացնում ենք իրենց։ Ինչ ես ուզում մեր դոկտրինով, հայեցակարգով, ինչ ենք մենք ուզում։ Ինչ հադակագից ենք դրել մեր պետականության զարգացման որպես ուղեցույց ուղենիշը, չի հասկացվում։ Ինչ են դրել ադրբեջանցիները։ Մենք եթե բացենք եւ կարդանք, հստակ սևով սպիտակին գրված է, թե իրենց կերական նպատակը ո՞րն է։ Իրենց կերական նպատակը Արցախ չունենալն է, այսինքն որպես սուբյեկտ է, Արցախը ինքնորոշման իրավունքից զրկելն է, որպես պետություն Հայաստանը իրենց համար սպառնալիք եւ իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստան քարտեզի վրա այս քաղաքական չնջեն։ Եթե մեր գործիչները նորօրյա այդքանը չեն անցալում, ինձ թվում է կամ տհասեն, կամ ուղղակի դավաճանեն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը առիթը բաց չի թողնում, հայտարարելով, որ Արցախի հիմնախնդիրը այլևս գոյություն չունի։ Հետաքրքիր է այս ռետորաբանությունը, որքանով է աղորձվում իրական քաղաքականության հետ։ Ճիշտ ասած, ես չեմ ուզում մեկնաբանել Թշնամիի պետության ղեկավարի խոսքերը։ Իմ համոզմամբ մենք որևէ օրակարգի դուրս պետք է չտանք, պետք է մեր քաղաքականությունը մենք կառուցենք, մենք ունենալու ենք ազատ Արցախ, եւ որ պահից մենք սկսեցինք չհավատալ, որ մենք ունենալու ենք ազատ Արցախ, ուրեմն մենք պարտվել ենք, քանի կա գետ մեկ հայ, որի սրտում հոգում նպատակ կա Արցախը տեսնել ազատ, Արցախը տեսել նաեւ միավորված մայր հայրենիքի հետ, ուրեմն մենք հնարավորություն ունենք հաղթելու։ Դավաճաններ կամ սխալներ կամ պատերազմական գործողությունների ընթացքում պարտություններ բազմաթիվ պետություններ ունեցել են, բայց իրենց մեջ ուժ են գտել վերականգնվելու, համախմբվելու եւ գրագետ եւ ազդեցիկ թիմի ճիշտ քայլերի արդյունքում կարողացել են հասնել եւ տնտեսական եւ ռազմական հաջողություններ։ Պարոն Հովանեսյան, վերջին շրջանում գաղափարներ են գեներացվում, որ Արցախի գոյությունը տարածաշրջանի խոշոր խաղացողների համար անհրաժեշտ է միայն որպես տարածք եւ որ որպես սուբյեկտ Արցախը այլևս ընկալելի չէ։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը։ Եթե նախ հստակեցնենք խոշոր խաղացողները տարածաշրջանում ովքեր են, խոշոր խաղացողներից կարելի առանձնացնել Ռուսաստանը, Թուրքիան, կարելի առանձնացնել Իրանը, Չինաստանը, ում համար։ Թուրքիայի բնականաբար։ Թուրքիան մեր, չգիտեմ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովից մեկ պատգամավոր կա, Հովիկ Աղազարյան, հա, լինելով մաթեմատիկոս, ունենալով ակադեմիական կրթություն, հայտարարում է, որ ինչ, որ քարվաճարը հայկական չի, ու նմանատիպ ինչ-որ ցնդաբանություններ։ Բայց օրերան սրբագրեց իր խոսքը։ Դե նախ պիտի չխոսել, որպեսզի հետո հասարակական ճնշման եւ ապտակների, հա, չագերտավոր ապտակների արդյունքում նորից խոսքը սրբագրել։ Ես նկատի ունեի, պարոն Հովանեսյան, որ հենց մեզ մոտ են նման գաղափարներ գեներացվում։ Այսինքն մենք ինքներս ենք հակառակորդ պետության Թշնամի պետության կողմից իրենց էմիսարները հասարակության մեջ կաթիլ առ կաթիլ սրսկում են դրամատրություն, որ Արցախը մերը չի, փաստ Հովիկ Աղազարյանը եւ մի շարքելի քաղաքական եւ պետական գործիչներ, հա, հասարակությունը սպունգի պես կլանում է, արդյունքում ունենալու ենք մի օր կոտրաստաշտակ, որի առաջ լացելու ենք, թե ոնց մենք կործրեցինք մեր պետությունը, մեր հայրենիքը, թե ամեն մի ցնդաբանության, եթե սկսենք մենք հավատարցել եւ փորձել իրենց հունի մեջ մտնել, մենք ուղղակի ժամանակ կորցնենք, իր ժամանակը մեր համար այսօր ամենաթանկ ռեսուրսն է, որովհետև հնարավորությունները մեր խիստ սուղ են եւ կար ժամանակում պիտի հասարակությունը դուրս գա այս թմբիրից, հասկանա ով ով է, ով է պոպուլիստ, ով է սրտացավ հայրենասեր, ով ինչի համար է առհասարակ միտք արտահայտում նմանատիպ, հա, նպատակը ո՞րն է։ Մեր խնդիրը այսօր ո՞րն է, Յոնաճ։ Մեր խնդիրը օր առաջ։ Մենք որպես պետություն մեր խնդիրը ո՞րն է։ Գործված տարածքները։ Ոչ միայն, չէ՞։ Մեր ժողովրդի անվտանգությունն է, մեր ապականը, մեր
տեսլականն է դեպի լավ օրը, դեպի հզոր երկիրը, որպեսզի կարողանանք դիմագրավենք սպառնալիքների։ Արցախը չունենալով Հայաստանը չի կարող ուղղակի դիմագրավել սպառնալիքների։ Ես իմ համար խիստ ցավ է, ես ինքս լինելով շիրակցի, հա, զորակոչվել եմ զինված ուժեր, որովհետև շարքային ծառայել եմ եւ որոշել եմ մնալ Արցախ։ Հիմա Արցախ իմ տունն է, այնպես ինչպես Մեղրին, այնպես ինչպես Տաշիրը, այնպես ինչպես, չգիտեմ, Հրազդանը։ Եվ հասարակության մեջ սերմանել կատիլ առ կատիլ, որ Արցախի համար ենք կռվում, չէ, եղբայր, դու Արցախի համար չես կռվում, դու Արցախի համար չես զոհվում, դու զոհվում ես հայրենիքի համար։ Պարոն Հովանեսյան, ինչ է կատարվում Արցախի ներքաղաքական կյանքում։ Մենք պարբերաբար տեսնում ենք ինչ-որ լարումներ, բայց դա ընդամենը խոսակցությունների մակարդակում են մնում։ Նաև մենք ականատես ենք լինում ձեր խմբակցության և Սամվել Բաբայանի կուսակցության միջև պարբերաբար փոխհրաձգություններ են տեղի ունենում, սա ինչով է պայմանավորված։ Յուրաքանչյուր կուսակցություն ունի իր ծրագրային դրույթները, և երբ քո ծրագրային դրույթներով դու փորձում ես, հա, քո տեսակետը հայտնես, հակառակ չասեմ, հա, այն կուսակցությունները, ովքեր ունեն այլ պատկերացումներ կամ այլ խնդիրներ են լուծում, բնականաբար պետք է փորձեն կամ հակազդեն կամ փորձեն իրենց տեսակետը առաջ տանել։ Հիմա ինչքանով է իրենց տեսակետը ընկալելի հասարակության լայն շերտերին, դա ժամանակը ցույց կտա։ Այն, որ արցանագրված է եւ ունենք այդ փաստը, այլևս աներբայորեն մենք լուրջ խնդիրներ ունենք, մենք կորցրել ենք առելի մեծ տարածքներ, ունենք տնտեսական լուրջ խնդիրներ, ունենք դեմոգրաֆիկ լուրջ խնդիրներ, ունենք զինվորական, ռազմական, անվտանգային լուրջ խնդիրներ։ Լավ է գոնե թե Ռուսաստանի խաղապաներս պայն այնտեղ են, շանս ունենք, որ բիզ Պետքան այսօր մեր անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է։ Փաստոր է։ Դա հնարավորություն է մեզ, որ բիզ մենք կարողանանք շունչ քաշել եւ մեր ռազմավարական դաշնակցի օգնությունը բարձր գնահատելով այս պահին կարողանանք դուրս գալ այս վիճակից։ Պարոն Հովանեսյան, ցավալի է, սակայն, որ անգամ այս պարագայում կան ուժեր, կոնկրետ կուսակցություններ, անհատներ, ովքեր հակառուսական այդ գիծն են շարունակում առաջ տանել։ Չգիտեմ իրենք ինչից են վերցնում, երևի իրենց ուղղորդում են։ Ինչի համար, որովհետև մի քիչ առաջ ասացիք, մեծ խաղացողները այստեղ հետաքրքրություն չունեն, փաստորեն ունեն եւ ունեն եւ շատ խորքային ունեն։ Դե մեծ խաղացողների հիմնական նպատակը թուրանական այդ ծրագիրը կյանքի կոչելն է, որ նստեյության կամած-կամած քայլերով փորձում են կյանքի կոչել։ Դե իրենք իրենց տնտեսական եւ իրենց անվտանգության հարցերն են կարգավորում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր խնդիրները կարգավորում իր սահմաններից հազարավոր կիլոմետրեր հեռու։ Չի թողնում, որ բիզի խնդիրը կհասնի իր սահմաններ։ Իհարկե, իրենք իրենց տնտեսական, իրենց ազգային, պետական շահից ելնելով, իրենք իրենց նպատակներ փորձում են կյանքի կոչելով, վարձում են, փող են տալիս, ուղղորդում են, մի մասն էլ երևի թե ճագերտավոր շատ մեծ հայրենասիրներ լինելով թշնամու կամ հակառակորդի մտքերը հասարակության մեջ գեներացնում է։ Արդյունքում ունենում ենք երկպարակված հասարակություն, արդյունքում ունենք պարտված պետություն, արդյունքում ունենք մի անհասկանալի, անհույս, հա, մի քիչ առաջ ասեցինք վիճակ, որը մի օր պետք է վերջը կանգնեսվի, անկումը պիտի կանգնի վեր ժողովուրդ, հերիքա։ Կան քաղաքական ուժեր, որոնք հասկանում են, որ իրենք շատ շուտով մնալու են քաղաքական, հա, լուսացքում դուրս են մնալու։ Ինչի՞, որովհետև իրենք են պատասխանատուն արել։ Իրենք են այն իշխող ուժերը։ Բայց շարունակում են ճիգեր գործադրել մնալու։ Դե բնական է, ես ինձ հասկանում եմ։ Ես ինձ հասկանում եմ, ամեն ինչ են անելու, որովհետև պատասխանատվությունը շատ ցավոտ է լինելու։ Երգիր կործնես, պատասխան չտաս, ապրածը տարիները կորցնես, որովե մեկը դրա համար պատասխան չտա։ Ամեն ինչ զինվորների տանես զոհասեղան,
կապիտուլյացիան ստորագրես, ոչ մեկ դրա համար պատասխան չտա։ Ըստ էության, պարոն Հովանեսյան, ստացվում է այս մեր ընդհանուր զրույցից, որ մեր կազմակերպված անկազմակերպվածության արդյունքում ունեցանք 5000 եւ ավել զոհեր, այսքան վիրավորներ, անհայտ ճակատագրեր, գերիներ։ Իլոնա ջան, հենց հարավային թևի ուղղությամբ մենք դիտավորանք դրան տարանք։ Մենք, ես եւ դու։ Ես եմ դուք չէ։ Մեր իշխանությունները թե որպեսի հասկանանք դիտավորյալը, թե անդիտավորյալը, թե ինչ որ մեկ երրորդ ուժի պնդմամբ կամ ուղղորդմամբ արվել, ուրեմն պետք է այդ դադարությունը տեղ ունենա։ Պարոն Հովանեսյան, նաև համացանցում լայն էմոցիոնալ կարող էի ասել, դու դավաճան ես, դու սենց արիր, դու նենց արիր, իհարկե կարելի ասել, բայց դե մենք հո իրենց մակարդակին չենք, մենք կարելի է դադարան հաստեր, համադրել եւ արդյունքը հրապարակենք, որ ժողովուրդը իմանա։ Եթե Հովանեսյան Կարենը իր գործողությունների արդյունքում վտանգել է մեկ զինվորի, մեկ տասակի, մեկ վաշտի կյանք, ուրեմն դե Հովանեսյան Կարենը պատասխան տա։ Եղել են հրամանատարներ, ովքեր լինելով շրջափակման մեջ, իրենց անձնակազմի հետ անձնազոհաբար կռվել են եւ կարողացել են դուրս գալ։ Եվ շատ օրեր հետո, մինչև վերջ, բայց ունեցել ենք հատվածներ, որտեղ ուղղակի դարպասները բաց է եղել, ճշնամին քելելով եկել հասել է։ Պարոն Հովանեսյան, համացանցում լայն քննարկման առարկա դարձավ Վիտալի Բալասանյանի տարեվերջի հարցազրույցը, որտեղ վերջինս մասնավորապես նշում էր, որ Հադրութը հետ ենք վերադարձնելու, Հադրութը հետ վերադարձնելու, այսպես գաղափարը ձեզ դա վերադարձվելու է ռևանշի միջոցով, թե Ռուսաստանի հետ մեր հարաբերությունների բարելավման արդյունքում Ռուսաստանի անմիջական այսպես համագործակցության արդյունքում։ Այն, ինչ ինքը հայտարարել է, ինձ թվում է շատ ավելի խորքային հարցեր կան, որոնց իրեն ինքը տիրապետում է եւ բազմաթիվ անգամ ականատես եմ եղել, երբ պարոն Բալասանյանը մի բան ասել հասարակության մի առելի մաս չի ընկալել, որովհետև իրենց այդ պահին հասու չի եղել, բայց որոշ ժամանակ հետո իր ասածն է եղել։ Պարոն Բալասանյանը հերոն է տեսնում եւ ռազմական զինվորական գործի շատ ավելի խորաթափանցությամբ է ընկալում, թե ինչպես իրադարձություններ են մեզ սպասվում, ինչ ուղղությամբ են գնալու։ Ուղղակի այս պատերազմի ընթացքում ինչպես Սերյան Օհանյանը, ինչպես պարոն Բալասանյանը, շատ-շատ գեներալներ ուղղակի մեկուս ասված են եղել։ Պարոն Հովանեսյան, վերջում ուզում եմ անդրադառնալ նաև ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ նախաձեռնությանը, շարժմանը, որին դուք ինքներդ էլ քաջատեղյակ եք շարժման այսպես գործողություններին, ձեր տեսակետ այս շարժման հետ կապված եւ հնարավոր է առաջիկայում համալրեք շարժման կազմը։ Ելնա ջան, պատմականորեն հայ ժողովուրդը նենց է ստացվել, որ իր ճակատագիրը, հա, սերտ զուգահեռ ընդանում է ռուսական պետականության ռուսի, հա, հետ։ 1810 թվականին Թուրքմենչայի պայմանագրով Արևելյան Հայաստանը Պարսկաստանի տիրապետության տակից անցավ Ցարական Ռուսաստանի տիրապետության տակ եւ այդ արդյունքում հնարավորություն ունեցան գոնե թե Արևելյան Հայաստանում պապանել հայ ազգ իր ինքնմշակութային ինքնությունը, հա, լեզվական կրոնական եղել են ժամանակակ ժամանականտիրներ, բայց դա կներեք նախկինում կայսրապաշտական ինչ-ինչ նկատառումներից ելնելով իրենք իրենց երկիր։ Հնարավոր է այլ աշխարհակաղակական ուժերի հետ ճանապարհ անցնել, եթե հնարավոր լիներ մինչև հիմա կանցնենք էլ երևիտը։ Ռուսաստանի կենսական շահը էստեղ ցայտն է, երևում է։ Հակառուսական տրամադրվածությունները էստեղ ցայտուն է, երևում է։ Եթե երկու կայսրություն իրենց խնդիրներն են լուծելու, բնականաբար դարերով Ռուսաստանը մեզ օգնել է, օժանդակել է զենքով, զորքով, մշակույթով, հնարավորություններով, հա։ Եթե մեծ կայսրությունների խաղի մեջ հակառակ կողմը, Ռուսաստանին հակառակ կողմը մեզ չի դիտարկում, այլ մեզ դիտարկում է որպես, չգիտեմ, ինչ, ինքնուրույն լրիվ ազատ անկախ պետություն, դե 30 տարի չտեսանք։
Իսկ ինչ ենք տեսել ռուսական կողմից, տեսել ենք ռազմավարական դաշինք, տեսել ենք հազարավոր արտագնահ, հա, մեր խոպանչիները, ասած, ովքեր Ռուսաստանում աշխատում են, այստեղ տուն են պահում։ Մշակութային դաշտում կարծես թե խնդիր չունենք իրար հետ եւ հասկանում ենք, որ այս պահին ոնց որ թե Ռուսաստան դաշնության հետ է, որ կարողանանք գոնե թե մեր խնդիրները, հա, կարգավորել։ Իսկ հնարավոր է առաջիկայում միանալ շարժմանը։ Մեր կուսակցության մոտակա ժամանական ընթացքում տեղ ունենալու համագումարը եւ իհարկե ունենալու ենք նման քննարկում, գտնենք քննարկման եւ երբ կուսակցությունը իր որոշումը կայացնի, միանշանակ։ Ամեն դեպքում ողջունում եք նման նախաձեռնությունը։ Միանշանակ։ Շնորհակալ եմ շատ, պարոն Հովանեսյան, հետաքրքիր զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, որ մեր տաղավարում էր Արցախի ազգային ժողովի պատգամավոր Կարեն Հովանեսյանը։